Ողջույն, ես Մանե Ռուշ Մկրտչյանն եմ։ 100 արտահայտություն, որոնք կփոխեն ձեր կյանքը գրքի հեղինակը։ Եթե ձեր կյանքը դեռ չի փոխվել, նշանակում է դուք դեռ չեք կարդացել այս գիրքը, այնպես որ ձեռք բերեք գիրքը։ Եթե չգիտեք որտեղից, կապնվեք մեզ հետ։ Ինձանից պահանջվեց 16 տարի, որպեսզի ես գտնեմ այս հարցի պատասխանը։ Եվ եթե դու հայ ես, ուրեմն դու ստիպված ես նայելու այս տեսանյութը մինչև վերջ և կիսվելու քո մնացած հայ ընկերների, հարազատների հետ։ Այս հարցի պատասխանը ես չգտա համալսարաններում, ոչ Հայաստանում, ոչ Եվրոպայում, մասնավորապես Գերմանիայում։ Ես չգտա այս հարցի պատասխանը գրադարաններում և գրախանութներում, ոչ էլ ճամփորդությունների ընթացքում։ Այս հարցի պատասխանը ես գտա այն ժամանակ, երբ որոշեցի, որ դադարում եմ փնտրել, էլ չեմ ընթերցում, էլ չեմ ճամփորդում, այլ ընտրում եմ լռությունը։ Եվ լռության մեջ, բնականաբար, ես գտա իմ այս այդքան երկար որոնած, փնտրած հարցի պատասխանը։ Այսօր աշխարհը տառապում է մեկ հիվանդությամբ՝ աղմուկի հիվանդությամբ։ Բայց աշխարհի տարբեր ազգերն էլ տառապում են տարբեր հիվանդություններով, ինչպես և մենք հայերս։ Եվ իմ հարցը, որը որ ես միշտ ինձ տալիս էի, հենց այդ հարցն էր. ինչպիսի՞ հիվանդությամբ ենք տառապում մենք հայերս։ Եթե ուզում ես իմանալ այս հարցի պատասխանը, գրանցվիր ալիքին, որպեսզի բաց չթողնես բոլոր հետաքրքիր հարցերն ու նրանց պատասխանները, կյանք փոխող և բնավորության նոր գծեր կերտող պատմությունները։